կոչ անելով իմ զինակից ընկերներին, հայկական բանակի բոլոր մարտիկներին, անկախ ամեն տեսակ քաղաքական հոսանքների, քաղաքական խաղերի, դուք հայոց բանակի զինվորներ եք։ Դուք պարտավոր եք պաշտպանելու հայ ժողովրդին, հայ ժողովրդի սահմանները, հայ ժողովրդի անձեռնմխելիությունը։ Քաղաքական հոսանքները կգան եւ կգնան։ Գործ չունեք ոչ մի քաղաքական հոսանքի հետ, դա կարող է կործանման տանել մեզ։ Եթե զինվորները խառնվեցին քաղաքականության, մենք դրա արդեն արդյունքը տեսել ենք։ Երկիրը կկործանվի։ Խնդրել եմ եւ խնդրելով պահանջում եմ, հեռու մնացեք քաղաքականությունից, հեռու մնացեք որևէ տեսակ քաղաքական հոսանքի, կուսակցության անդամ դառնալուց։ Իսկ ովքեր օրինավոր, կանոնավոր բանակի մեջ կմտցնենք, փորձեն կուսակցականություն մտցնել, գաղափարախոսություն տանել, ուղղակի պիտի նրանք բաժանվեն որպես դավաճաններ, համապատասխան քրեական օրենսգրքի։ Բոլոր կամավորականներին, իմ հրաշալի ընկերներին խնդրում եմ, թշնամուն թողած, իրական թշնամուն թողած ձեր մեջ, ձեր կողքին, ձեր եղբայրների, ազգակիցների մեջ դավաճաններ մի փնտրեք։ Եվ եթե համաձայն եք ինձ հետ, վաղը չէ մյուս օրը, ընդամենը վաղը չէ մյուս օրը, յուրաքանչյուր շրջանից, Հայաստանը 36 թե քանի շրջան ունի, չգիտեմ, և յուրաքանչյուր քաղաքի յուրաքանչյուր շրջանից, եթե ընդամենը 10-15 տղա գա, մենք կունենանք 500 հոգանոց, ես խնդրում եմ, ճիշտ հասկանաք, կարելի է հավաքել տասնյակ հազարներ, ես ուզում եմ 500 հոգանոց մահապարտների մի զորագունդ։ Այդ զորագունդը պիտի կռվի ամենավտանգավոր տեղում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50% 50%-ի նկատմամբ է։ Վաղը չէ մյուս օրը, յուրաքանչյուր շրջանից 10-ից 15-ական հոգի միասին գնալու ենք կռվելու ամենաբարդ հատվածում, ու մենք հաղթելու ենք։ Որովհետև իրականում ոչինչ չի պատահել, որովհետև իրականում թշնամին նույն թշնամին է, որ ձեր առաջ փախչում էր, և մենք էլ նույն մենք ենք։ Ուղղակի խաթարվել է մեր հավատը մեր ուժերի նկատմամբ։ Հիմա հարկավոր է ևս մի հարված, հարկավոր է ևս մի արթնացում, այսպես ցնցում։ Եվ ցնցում մենք պիտի անենք դարձյալ հին տղաներով, որպեսզի մեր բանակն մեզանից ոգևորվի։ Մահապարտները։